Հերթագրվել է 9 պատգամավոր։ 10 պատգամավոր, 11 պատգամավոր, Արսեն Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Ես սպասեցի, որ մեր բոլոր զեկուցողները վերջացնեն իրենց զեկույցները, գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի նախագահը և հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը, որպեսզի անդրադառնամ այն հարցին, որին վերջերս շատ եմ անդրադառնում։ Ինչու՞, որովհետև ես չլսեցի մեր գործընկերների ոչ ելույթներում, ոչ հարցերին պատասխաններում ընկալում կամ ըմբռնում, որ այդտեղ կա պրոբլեմ։ Իսկ պրոբլեմ կա, հիմա կապացուցեմ, թե ինչու։ Բայց մինչև դա ուզում եմ այնուամենայնիվ անդրադառնալ քիչ առաջ բարձրացած հարցին, կապված կոնկրետ մի դեպքի, այդ բժշկի կալանավորման, որ պարզվեց, որ մեկ ամսով է կալանավորվել, նույնիսկ հանցանքի ծանրությունը ինքնին ոչ մի կերպ չի տեղավորվում այդ մինչդատական սանկցիայի հետ։ Ուզում եմ հատուկ արձանագրել, որովհետև խոսքը 270 հազար դրամի մասին է։ Բայց հիմա անցնեմ թվերին, հարգելի գործընկերներ։ Մի քիչ դիդակտիկ նյութեր եմ պատրաստել մեր բոլորի համար։ Նայեք, սա, հուսով եմ երևում է։ 2017 թվականից մինչև 2024 թվականը կորնա դատարան ներկայացված միջնորդությունների և բավարարումների։ Վերևի կորը միջնորդություններն են, ներքևի կորը բավարարումները։ Հիմա ես հռետորական և ոչ միայն հռետորական հարց եմ տալիս։ Ո՞րն է այն առաստաղը, որ այս թիվը կարող է աճել։ Կարող է մի օր հասնի, օրինակ, 10 հազարի, որտեղ հիմա արդեն հասել է 2282-ի և շատ տեմպով աճում է։ Այս հարցին ոչ մեկ չի պատասխանում։ Բայց մյուս կողմից, որ ասում են, որ բանա, դե հանցավորության դեմ պայքար ենք իրականացնում։ Բա այդ դեպքում, հարգելի գործընկերներ, ինչի՞ է մեր քրեակատարողական հիմնարկներում ապրիլի 1-ի դրությամբ ավելի քիչ դատապարտված մարդ, քան կալանավորված։ Արդյոք սա չի նշանակում, որ այս թվերը աշխատանքի իմիտացիա են պարզապես և ոչ թե իրական աշխատանք, որտեղ իրական աշխատանքը հանցանքը ապացուցելու մեջ է, ապացույցներ հավաքագրելու մեջ է, և հետո նոր մարդկանց մեղադրանքներ առաջադրելու և դատարանում պնդելու այդ մեղադրանքը ու ստանալու մեղադրական դատավճիռներ։ Բայց մենք չենք տեսնում դա։ Մենք, ես առաջի անգամ սրա մասին խոսեցի անցյալ տարի դատախազի հաղորդման ժամանակ, հետո կիսամյակային թվեր նայեցի, հետո տարեկան թվեր նայեցի, բայց իրավիճակը չի փոխվում, և մեր գործընկերները ասում են, ամեն ինչ նորմալ է, կամ առնվազն չեն խոսում դրա մասին։ Պարոն Նահապետյան, հիմա ձեր զեկույցի ժամանակ եմ ես ելույթ ունենում, խնդրում եմ անձնապես չընդունել, բայց ես նաև հատուկ հարցի ժամանակ էլ ասացի։ Մենք փոփոխություններ ենք ունեցել երկու կոմիտեների նախագահների և ոչ պատահական։ Եթե մենք պետք է նույն գործելաոճով գնանք առաջ և ունենանք էլի ավելի շատ կալանավորված անձինք քրեակատարողական հիմնարկներում, ի դեպ, ես դեռ չեմ նշում մոտ 800 տնային կալանքները այդ ապրիլի 1-ի դրությամբ և վարչական հսկողությունները, եթե պետք է մենք ունենանք նույն վիճակը, կներեք, բայց ես համարում եմ, որ պետք չէր փոխել այդ մեր գործընկերներին, լավ էլ աշխատում էին, էլի, հա, ոչինչ, մեկ-մեկ ազգային ժողովի բանում, դահլիճում մի քիչ տաքանում էին, բայց լավ էլ աշխատում էին։ Ես ակնկալում եմ, նաև լինելով համահեղինակ օրենքի, որով որ քննչական կոմիտեի նախագահը, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը գալիս են ազգային ժողով և ներկայացնում են զեկույց ու պատասխանում պատգամավորների հարցերը, և որպես պատգամավոր և նաև որպես քաղաքացի, այս հարցերը պետք է հասցեագրվեն։ Եթե չկա ողջամիտ բացատրություն այս ամեն ինչի, ինչու է կալանավորվածների թիվը Հայաստանի Հանրապետությունում ավելի մեծ, քան դատապարտվածների թիվը, այն դեպքում, երբ որ երկրներում, որոնք որ ուժեղ իրավակարգ ունեն, և մենք ձգտում ենք դառնալ այդպիսի երկրներ, տրամագծորեն հակառակ պատկերն է, ես չգիտեմ էլ ինչ ասեմ։ Ասենք ոնց կարա, օրինակ, Ֆրանսիայում այդ հարաբերակցությունը լինի մեկը երեքի, Գերմանիայում մեկը չորսի, Լեհաստանում մեկը չորսի, իսկ մեր մոտ հակառակը, մեկ ու մեկը մեկի։ Ստեղ պրոբլեմ չեք տեսնում, հարգելի գործընկերներ։ Լավ, եթե եթե չեք տեսնում, ուրեմն այս մեր մյուս երկրներն են, մենք տենց շատ ուժեղ, օրինական, ուժեղ իրավակարգով երկիր ենք, բոլորին կալանավորում ենք, հետո իհարկե չենք կարող ապացուցենք այդ հանցագործությունները, բայց կարևորը կալանավորում ենք, իսկ մյուսները չէ, մտածում են ոնց ապացույցներ հավաքագրեն, ի սկզբանե նոր գնան սանկցիա կիրառելու, ի դեպ սանկցիաներն էլ գիտեք, թույլից ավելի ուժեղ են, հետո դատարանին թույլ տան որոշել։ Իսկ կարող է մեր քննչական մարմին, նախաքննական մարմիններն ու դատախազությունը իրանց վերապահում են դատարանի դեր։ Ասում են, դե մենք գիտենք, որ մեղավոր է, թող մի 2-3 ամիս էլ նախօրոք նստի։ Հետո ոչինչ, որ վերջում օրինակ դատարանը կարող է տուգանքով դատապարտել կամ պայմանական չկիրառել, որտեվ առաջի անգամ ա եղել հանցագործությունը, կամ արդեն այնպիսի պատժաչափ նշանակել, որ դու դրանից ավել արդեն կալանքի տակ ես եղել։ Պարոն Նահապետյանը նաև արդարացիան նշում է, որ կան մեխանիզմներ ռեաբիլիտացիայի, հա, կամ բանի, կոմպենսացիայի, բայց քանի նման դեպք ա եղել, քանի հոգի ա պատրաստ դատվել պետության հետ անհիմն կալանքից հետո, տենց դեպք կա, ես չգիտեմ։ Բոլորն ասում են շառից փորձանքից հեռու, լավ ա պրծել ենք։ Մի հատ էլ գնանք դատվենք, ասենք բան, մեր կորցված եկամուտը հետ տվեք, մեր չստացած աշխատավարձը հետ տվեք, մեր բարի համբավը գնահատեք, չգիտեմ, միլիոնավոր դրամներով կամ նայած ով ա դոլարներով, ու վերադարձրեք մեզ։ Ես իրականում կարծում եմ, որ պետք է սկսվի այդ պրոցեսը, որ մի քիչ սթափվեն մեր գործընկերները, բայց ես կարծում եմ տենց դեպքեր ամեն դեպքում եթե լինել է չեն լինելու, շատ քիչ են լինելու։ Այս ամեն ինչը ինչի մասն ենք, ինչի համար եմ այս ամեն ինչի մասին խոսում, որովհետև այն ջայլամային տրամաբանությունը, որ մենք մեր գլուխները մտցնում ենք ավազի մեջ ու ասում ենք, որ ամեն ինչ լավ է, չի կարող պարզապես շարունակվել, հարգելի գործընկերներ։ Այս իրավիճակը պետք է փոխվի։ Չի կարող չփոխվել, կամ մեզ պետք են ողջամիտ բացատրություններ, թե ոնց է ստացվում այսպես։ Ոչ նա ենք տեսնում, ոչ նա։ Ու սա ես չեմ անձնավորում, հա, որտեվ պարզա այդտեղ հազարավոր մարդիկ են աշխատում, բայց գոնե այդ իրավապահ բուրգերի վերևում կանգնած մարդիկ պետք է անհանգստանան, պետք է հանձնարարականները կամ ակնկալիքները իրանց այդ բուրգերից այլ լինեն, ասեն հարգելիներս, ինձ պետք են վճիռներ, դատարանում վճիռներ, ոչ թե քրեակատարողական հիմնարկների ծանրաբեռնում մինչ դատական վարույթում, այլ վճիռներ, որպեսզի հասկանանք, որ իրոք արդարադատություն է տեղի ունենում։ Մինչ դատական կալանքները ոչ մի կերպ չեն կարող համարվել արդարադատություն կամ արդարադատության ինչ որ, հա, մի փոքրիկ կոմպոնենտ կարող են, եթե բացահայտումներին են նպաստում, այդ էլ հասկանում ենք ինչի համար է տեղի ունենում։ Կալանավորում ենք, ցանկալի ցուցմունքներ ենք կորզում իրանց անձերի նկատմամբ, ի դեպ այդ էլ ոչ միշտ է տեղի ունենում, որովհետև դեպքեր կան, որ օրինակ տեղի չի ունենում դա, այդտեղ էլ ինչ որ կասկածներ կան հայեցողությունների կամ ուրիշ անձանց նկատմամբ, բայց հետո գնում է դատարան, դատարաններում կամ տարիներով քննվում է, ի դեպ այդ էլ է մի ուրիշ պրոբլեմ, ասենք գործեր կան 300 վկա է, պատկերացրեք քանի տարի դա կքննվի, էլ ում է հետաքրքիր այդտեղ վերջում մի 5-6 տարի հետո դատավճիռ կլինի, թե չի լինի։ Ամփոփելով խոսքս, հարգելի գործընկերներ, հատկապես նաև իմ մեր ազգային ժողովի պատգամավորներին է խոսքս ուղղված, ես առաջարկում եմ, որպեսզի մենք հետևենք այս վիճակագրությանը ու եթե այն չփոխվի դեպի ողջամիտ թվեր կամ բացատրություններ չլինեն, մենք միգուցե օրենսդրական փոփոխություններ պետք է անենք, հարգելի գործընկեր։ Միգուցե ինչ որ սահմանափակող ֆիլտրեր, ռեժիմներ պետք է կիրառենք, որտեվ եթե մեր գործընկերները իրանց աշխատելաոճում նույնն են մնում, բայց մենք ենք պատասխանատու այս ամեն ինչի համար։ Իրանք պատասխանատու են որպես պատվիրակված, հա, լիազորություններ իրականացնում մեր ժողովրդի կողմից, բայց մենք ենք ընտրվել եւ մենք ենք պատասխանատու մեր քաղաքացիների առաջ։ Այսքանը երևի նորից խնդրում եւ կոչ եմ անում ուշադիր լինել այս թվերին, հարգելի գործընկերներ, ներկա եւ բացակա, եւ սրա մասին խոսել ու փորձել լուծումներ գտնել։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Թագուհի Թովմասյան, համեցեք։